Mi հետաքրքիր բան, ուրեմն երեք Իշխան Սաղաթելյանի հարցազրույցն էի նայում, որտեղ ինքն էլ էր ասում հենց այն, ինչ որ մի քիչ առաջ եւ ասեց պարոն Մինասյանը, պարոն Վարդանեսյանը եւ դուք ընդդիմության ընկալումները, հա, այսինքն ոնց են ներկայացնում ընդդիմությանը, ռևանշիստներ, պատերազմի կողմնակիցներ, դրանով ընդդիմությանը կաշկանդում են նախ սեփական հռետորաբանությունը կառուցելու վրա եւ արդեն ներքևում քարոշչական թեզերի վրա է դասում։ Այի ոնց կարելի է սա ճեղքել, պարոն Վարդանեսյան, դեզել եմ ուղում մնացածը, եթե ունեն պատասխան, խնդրեմ, քարոշչական առումով սա ոնց կարելի է ճեղքել, որովհետեւ սա իրականում մեծ պրոբլեմա։ Չլինել ռևանշիստ, ինչպես լինել այս դաշտում ու տենց կոչվել, ու ոնց կարելի է ճեղքել այդ հնարավոր բանը։ Իրականում ստեղ մի քիչ ավելի բարդ է իրավիճակը, բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Մի ինչ որ լսարանի համար ընդդիմությունը ներկայացվում է որպես ռևանշիստներ, ոչ միայն խորհրդանական ընդդիմությունը, ընդհանրապես բոլոր նրանք, ովքեր խոսում են օրինակ Արցախի անկախությունից, հա, ինքնորոշվելու իրավունքից արցախցիների, բոլոր այդ մարդկանց ներկայացնում են ռևանշիստներ։ Դա օրինակ արևմուտքի համար է, դա ներսում ավելի տենց վախեցած, հա, ժողովրդի վախեցրած հատվածի համար է, բայց ասեմ, որ նույնիսկ ազգային ուժերի միջև, հա, մեկ էլ ներկայացնում են օրինակ խորհրդանական ընդդիմությունը, թե իբր Նիկոլի հետ պասերով խաղում են, սա ի դեպ նիկոլական քարոշչություն է, ու սա այնպես չի, որ յուրահատուկ է միայն Հայաստանի համար, բոլոր երկրներում բռնապետները իրենց ընդդիմությանը տարբեր բոլոր հնարավոր ձևերով խփում են, այդ թվում եւ ցույց տալով, թե իբր իրանց հետ ինչ որ պայմանավորվածություններ ունեն, հա, ստեղ ինձ թվում է առաջի, եթե երկու կարևոր թեզի վրա պետքա կառուցվի ընդդիմության ասելիքը, հա, առաջինը, որ Նիկոլ Փաշինյանը բռնապետ է, նա ժողովրդավարությունից, այսպես ասեմ, Հայաստանում իշխանությունը երբեք չի եղել ցենց լրիվ ինչ-որ դեմոկրատական, բայց միշտ եղել է շարժում դեպի ավելի ու ավելի շատ ազատություններ, որոշները այսօր նույնիսկ մեղադրում են, հա, այդ Սերժ Սարգսյանի շրջանը, որ չափից շատ էին ազատությունները, բայց Հայաստանը ցանկացած պետք է ավելացնել տարբեր մարդիկ, հա, մի խոսքով, բայց ասած սայն է, որ Հայաստանը միշտ շարժվել է, նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության, ասենք, պատերազմական փուլը ու դրանից հետո բարելավումներ կային, ինչ որ բաներ փոխվում էին, այսինքն էվոլյուցիոն զարգացում կար դեպի ժողովրդավարություն, դեպի ազատություն, դեպի ավելի շատ օրինականացում եւ այլն եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը հիմա բերել է մի հետընթացի, որ նույնիսկ այն 92 թվականի քաոսի ժամանակ երևի թե այսպիսի հետընթաց չկար, որ առաջի տարիներ, հա, Հայաստանի Հանրապետության ստեղծման, շատ խառը վիճակ, պատերազմ, ռազմաճակատում շատ ծանր վիճակ, թշնամին Մարտակերտը գրավել էր եւ այլն, այդ իրավիճակում հիմա կարծես Նիկոլ Փաշինյանը որոշ հարցերում շատ ավելի վատ վիճակում են, քան նույնիսկ 92 թվականին, այսինքն առաջի ասվածը, առաջի ասելիքը պետքա լինի հստակ, բոլոր օրինակներով անընդհատ պետքա խոսվի այն բանի մասին, հիմնավոր օրինակներով, ու դրանք բազմաթիվ են, որ Նիկոլ Փաշինյանը բռնապետ է, նոր տիպի բռնապետ է, այդ դեմոկրատական քողով բռնապետ է, բայց բռնապետ է, այդ հարցերն էլ են հիմա աշխարհում ուսումնասիրվում, գիտական ուսումնասիրություններ կան, վերլուծություններ կան, տիպիկ բռնապետի հետ գործ ունենք։ Երկրորդ կարևոր բանը, որ արդեն առաջին հերթին հենց Հայաստանի բնակչության համար է, որ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանի բնակչության մեծամասնության շահերը, չի ներկայացնում, ավելին իրենից սպառնալիք է ներկայացնում բոլոր այն հայերի համար, որոնք իրենց երեխաների ապագան ուզում են տեսնեն Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանը այդ մարդկանց համար, բոլորիս համար, բոլոր քաղաքականապես հայերի համար
Nicol Pașinian սպառնալիքը երբ է պետք է ասելիքը կառուցել դրա շուրջ։ Եվ օրինակ նույն այս ճող, շքեղ տոնախմբությունների օրինակով կարող եմ բերեմ, հա, օրինակ բերեմ, ինչպես այդ խոսույթը պետք է աշխատի։ Նախ եւ առաջ, այդպիսի ճող, այդ ժանտախտի ժամանակ խնջույք, հա, այդ ձևակերպումով, ձևակերպմանը համապատասխանող այսպիսի տոնախմբությունները իդեպ բնորոշեն հենց բռնապետություններին։ Ուրասմա ժորտսովից մահաց չկա, ասմա դե հաշ չկա, թող թխված կուտեն, այդ սկզբունքով են աշխատում։ Սա բռնապետության դրսևորում է, և այս ամենը կարելի է ցույց տալ շատ լավ օրինակով, այսինքն պետք է ոչ թե մեղադրել են մարդկանց, որոնք չգնեմ առանց թեկուս հասկանալու գնում են հրապարակ, այլ պետք է ցույց տալ, որ սա ուղղակի հերթական բռնապետական կարոշչական բանն է։ Մյուս օրինակը, այս ամեն ինչը արվում է առանց ժողովրդի կարծիք հարցնելու, առանց որևէ կոնսենսուսի, որովհետև եթե մարդկանց հարցնեն, չգիտեմ, այս ծախսված 2, 3, 4, չգիտեմ ինչքան միլիոն դոլար են ծախսել, հա, այդ գումարը մենք տանք հրապարակի, չգիտեմ, 30 օրվա լուսավորությանը, թե դիրքեր ամրացնենք, որ մարդիկ ստիպված չլինեն իրանց անձնական փողով գերաններ գնեն, ընդ որում պետական հիմնարկից դա աբսուրդի գագաթնակետն է, հա, մարդը պետական հիմնարկից իր փողով գերան է գնում, որ տանի պետական սահմանը խրամատները ամրացնի։ Այս բոլոր օրինակներով կարելի է ցույց տալ, որ Ա. Նիկոլ Փաշինյանը բռնապետ է, Բ. Նիկոլ Փաշինյանը գործում է Հայաստանի որպես պետություն և հայ ժողովրդի շահերի դեմ։ Ռևանշիզմին ոնց հա հակադրվել։ Իսկ պետք չէ ամեն բանին հակադրվել, պետք է սեփական բանը առաջ քաշել։ Օրինակ, Նիկոլ Փաշինյանը տանում է պատերազմի, այդ է թեզը։ Նիկոլ Փաշինյանը տանում է պատերազմի ու ամեն ինչ անում է, որ մենք այդ պատերազմում պարտվենք։